Շնորհակալ եմ։ Կներեք, օրենքը պարունակում է նաև փոխկապակցված անձի հասկացություն և ուղղակի ինձ հետաքրքրում է մեր հարգարժան գործընկերների, բանախոսների հեղինակավոր կարծիքը ըստ ձեզ, հա, հարգելի բանախոսներ, առկա ձևակերպման հետ փոխկապակցված անձի օրենքում տեսնում եք ինչ-որ խնդիրներ, վիճահարույց, թե այդ առկա ձևակերպումը, որը կա, ձեզ համար ընդունելի է միանգամ։ Շնորհակալություն։ Տեսեք, փոխկապակցված անձի կամ դրա հետևանքով արդեն իրական շահառուի, հա, երևի թե այդ մոդելի մասով ինքը ամենախնդրահարույց կետերից մեկն է, որին ցավոք Սահմանադրական դատարանը այդպես էլ բովանդակային անդրադարձ չի արել։ Ասեմ ավելին, իրավակիրառ պրակտիկայում ամենաթույլ, այսպես ասեմ, դատախազության կողմից իրավունքի պաշտպանություն իրականացնելու ձևի տեսանկյունից ամենախնդրահարույց պրոցեսն է, երբ որ առանց համապատասխան իրավունքը ճանաչելու, առանց այդ փուլը հաղթահարելու, արդեն իսկ գործում է այն կանխավարկածը, որ վերջ, եթե դատախազությունը ասեց, որ ձեր գույքը պատկանում է X-ին, ուրեմն ձեր գույքը պատկանում է X-ին, էլ այդ հիմնավորելու գործիքակազմ կամ գործընթաց իրականացնելու հնարավորություն չկա, այսինքն առանձին պահանջ, պայմանագիրը անվավեր ճանաչելու, երրորդի իրավունքը ճանաչելու կամ նրա գրանցված իրավունքը հաստատելու այդպիսի գործընթացներ չի իրականացվում։ Կողմը, ում վերագրվում է այդ չակերտավոր մեղադրանքը կամ պահանջը, ինքը արդյունավետ պաշտպանություն իրականացնելու հնարավորություն էլ չունի, այսինքն այն իմաստով մինչև դեռ հաստատված չի այդ գույքը իրան է պատկանում, թե չէ, ինքը ինչի պետք է դա ապացուցի, ունի դրա մասով օրինական եկամուտներ, թե չէ, եթե արձանագրվում է, որ իրանը չի։ Այս կառուցակարգի իմաստով օրենքը լրջագույն բաց ունի, Սահմանադրական դատարանը առհասարակ մեկնաբանություն չի տվել և իմ ընկալմամբ պետք է դատախազությունը նախ առաջի հերթին այդ գույքի ճակատագիրը, պատկանելությունը ապօրինի ծագում ունեցող սուբյեկտին փոխկապակցել, հաստատված համարել այդ հանգամանքը կամ գործից մասը առանձնացնել։ Նոր դրանից հետո, երբ որ այդ փաստը կհաստատվեր, արդեն խոսքը գնար այդ գույքը օրինական միջոցներով ձեռք էր բերվել, բռնագանձման ենթակա, թե չէ։ Այս առումով իրականում չեմ ուզում իրավական որակումներ տամ, բայց առնվազն խնդրահարույց է այս գործընթացը։ Այլ հարցադրումներ։